Բարի երեկո սիրելի բարեկամներ, քույրեր, եղբայրներ, դարձյալ հնարավորություն ունենք անդրադառնալու մեր փրկչի խոսքերին եւ սովորելու աշակերտության մասին։ Այսօրվա խորագիրը հետեւյալն է. աշակերտության պայմանները։ Ինչպիսի պայմաններ են պետք, որպեսզի մենք լինենք կոչվենք աշակերտներ։ Հատվածը, որ ընտրել ենք, որ պիտի սերտենք, գրված է Ղուկասի ավետարանում, ավետարանը Ղուկասի 9-րդ գլխի 57-ից մինչև 62-րդ համարներն են։ Եկեք կարդանք այսօրվա հատվածը։ Եվ երբ նրանք գնում էին, ճանապարհին մի մարդ նրան ասաց. Տեր, ես քո ետևից կգամ, ուր էլ որ գնաս։ Հիսուսն էլ նրան ասաց. աղվեսները որջեր ունեն եւ երկնքի թռչունները բույներ, բայց մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի։ Եվ մի ուրիշի նա ասաց. ինձ հետևիր, իսկ նա ասաց. Տեր, թույլ տուր ինձ, որ նախ գնամ եւ հորս թաղեմ։ Հիսուսն էլ ասաց նրան. թող մեռելները թաղեն իրենց մեռելներին, իսկ դու գնա եւ Աստծո թագավորությունը քարոզիր։ Մեկ ուրիշն էլ ասաց. Տեր, քո ետևից կգամ, միայն թե թույլ տուր ինձ, որ գնամ եւ իմ ընտանիքին հրաժեշտ տամ։ Հիսուսն էլ նրան ասաց. ոչ մեկը, որ իր ձեռքը մաճի վրա դնելուց հետո ետ կնայի, Աստծո արքայության համար հարմար չէ։ Եկեք աղոթենք։ Ով Տեր մեր Տերը, հիանալի, սուրբ, բարի ու արդար, շնորհակալ ենք, որ դու մեզ կանչեցիր, հրավիրեցիր քեզ հետևելու, եւ հիմա էլ ուզում ենք քեզ հետևել, եւ ուզում ենք հարմարվել, լրացնել, գոհացնել քո տված աշակերտության պայմաններին։ Ների՛ր մեզ, որ առարկել ենք, ների՛ր մեզ, որ սխալ պատկերացումներ ենք ունեցել, ուզում ենք հնազանդվել քո առջևդ եւ սովորել քո պայմանները, կատարել ու փառավորել քո սուրբ անունը։ Մեզ առաջնորդիր Սուրբ Հոգով, Հիսուսի անունով խնդրեցինք, ամեն։ Սիրելիներ, մենք արդեն նշել ենք, որ Հիսուսը արքայության ավետարանն էր քարոզում ու ոմանց անմիջականորեն հրավիրում էր, որպեսզի նրանք դառնային իր աշակերտները։ Հիսուսի ժամանակներում ինչ որ մի հայտնի վարդապետի ուսուցչի աշակերտ դառնալու համար պետք է մարդիկ գնային, դիմեին, խնդրեին, որպեսզի դառնան կամ ընդունվեին այդ դպրոցում աշակերտներ։ Եվ ամեն մի վարդապետ, ամեն մի դպրոց ուներ աշակերտներ ընդունելու իր պայմանները։ Նրանք պայմաններ էին առաջարկում աշակերտության համար։ Ասում են, որ Հիսուսի ապրած ժամանակաշրջանում 12 տղաները, տարեկան տղաները, ովքեր չունեին բավարար ակադեմիական կրթություն, պատրաստվածություն, նրանք զրկվում էին աշակերտելու մեծ ռաբիներին կամ ստանալու իրենց, այսպես ասած, ավելի բարձր կրթությունը, մնում էր նրանց համար որևէ արեստ ընտրել իրենց ապագան հոգալու համար։ Եվ այդ է պատճառը, որ Հիսուսի աշակերտները նրանք պարզապես ձկնորսներ էին, արեստավորներ էին, եւ նրանք չէին փայլում իրենց գիտելիքներով եւ ունակությամբ։ Եվ ոչ էլ նրանց հաջողվել էր սովորել ժամանակի ուսուցիչների կամ վարդապետների կամ ինչպես եբրայերեն բառով են ասում ռաբիների դպրոցներում։ Հիսուս ինքը շրջում էր, քարոզում էր եւ մարդկանց հրավիրում էր, որպեսզի հետևեն իրեն, դառնան իր
ուսմունքի, իր վարդապետության, իր դպրոցի աշակերտները։ Միգուցե ոմանք կարծում են, որ Հիսուս դրանով արժե զրկում էր իր դպրոցը, իր հեղինակությունը, ի տարբերություն ժամանակի անվանի վարդապետների, ինչպիսին Գամաղիելն էր և այլոք։ Հիսուս նրանց նման հայտնի չէր, նրանց դասակարգիչ չէր, և չէր էլ սպասում, որ մարդիկ իրեն մոտ գային, դիմեին իրեն, դառնային իր աշակերտները։ Հիսուս ինքն էր քայլում, շրջում և քարոզում արքայության ավետարանը ու մարդկանց հրավեր էր տալիս դառնալու իր աշակերտները։ Նաև եկավ մի օր, եղան պահեր, երբ մարդիկ լսելով, տեսնելով մեր Տեր Հիսուս Քրիստոսին, իրենք դիմեցին նրան, իրենք ուզեցին, իրենք հայտնեցին իրենց սրտի փափագը, որպեսզի դառնան Հիսուս Քրիստոսի աշակերտները։ Այս հատվածը, որ մենք կարդացինք, այստեղ մի մարդ նրան ասաց. «Տեր, ես քո ետևից կգամ, ուր էլ որ գնաս»։ Կամ մեկ ուրիշն էլ ասաց, այսինքն դիմեց Հիսուսին. «Տեր, քո ետևից կգամ, միայն թե թույլ տուր ինձ, որ գնամ և իմ ընտանիքին հրաժեշտ տամ»։ Մարդիկ դիմեցին Հիսուսին, որպեսզի դառնան նրա աշակերտները, հետևեն նրան, ուր որ նա գնա, ինչ որ կսովորեցնի, պատրաստ էին սովորելու։ Եվ զարմանալի չէ, որ Հիսուսն էլ առաջադրում է, ցույց է տալիս կամ առաջարկում է կամ պահանջներ է դնում, թե ինչպիսին պետք է լինի այն աշակերտը, ով դիմում է նրան, ով ուզում է լինել Հիսուս Քրիստոսի աշակերտը։ Ուստի այս հատվածի մեջ մենք պատասխանում ենք հետևյալ հարցին. որոնք են Հիսուսին հետևելու կամ նրա աշակերտը դառնալու պայմանները։ Նրա աշակերտը դառնալու պայմանները որոնք են։ Պատասխան առաջին։ Առաջի պատասխանը գտնվում է 57-58 համարներում։ Այս հատվածն է, այս երկու համարներն է կարևոր այս հարցին պատասխանելու համար։ Առաջնային նկատել առաքելությունը հանձնված գործը, քան թե կեցությունը և այլ բաներ։ Ով էր այն մարդը, ով ցանկացավ դառնալ Հիսուսի աշակերտը, ով դիմեց Հիսուսին, քո ետևից կգամ, ուր էլ որ դու գնաս։ Մատթեոս ավետարան, ավետարան ըստ Մատթեոսի 8-րդ գլուխ 19 համարը համանման հատված է, գրեթե նույն հատվածն է։ Այստեղ կարդում ենք, գրված է, որ մի դպիր, այն մարդը, ով Հիսուսին դիմեց, ով ուզեց լինել Հիսուսի աշակերտը, ինքը դպիր էր։ Եվ Հիսուսին դիմեց հետևյալ տիտղոսով. վարդապետ կամ ռաբի։ Այն ժամանակ դպիրները, կարճ ասած, 5 կտակարանի մասնագետներն էին։ Նրանք վարժ էին սուրբ գրությունների մեջ, դրանք արտագրում էին, սովորում էին և դրանց նշանակությունը բացատրում էին, մեկնում էին ժողովրդին։ Դպիրը կարող էր լինել նաև որևէ կուսակցության անդամ, կամ փարիսեցիների կուսակցությունից, կամ սադուկեցիների կուսակցությունից։ Մի խոսքով, դպիրները գրագետ մարդիկ էին, աշխարհայացքի տեր անձնավորություններ էին։ Ու այս դպիրն էլ հավանաբար նրանցից մեկի պես էր։
ու ինքը իր կամքով եկավ Հիսուսի մոտ ու ուզեց հետևել Հիսուսին, ուզեց լինել Հիսուսի աշակերտը։ Հետաքրքիր է իմանալ, թե ինչ մղում ունեցավ նա իր մեջ, որ եկավ Հիսուսի մոտ եւ ուզեց հետևել Հիսուսին։ Հավանաբար նա Հիսուսի մեջ տեսավ մի վարդապետի, որին միայն կարող էր հետևել իր կրթություն ստանալուց հետո, նա արդեն իսկ կրթված էր, նա արդեն իսկ ինչ-որ մի դպրոց ավարտել էր։ Նա Հիսուսի մեջ տեսնում էր մեկին, ով վարժ տիրապետում էր Սուրբ գրություններին, կարողանում էր անգիր ասել ու մեկնաբանել, եւ նրա պես մեկը չկար։ Միգուցե այդ դպիրը իր հասած որևէ դիրքից հետո կարծում էր, հետևելով Հիսուսին, կյանքում կհասնի ավելի լավ դիրքի, կունենա վերելքներ կամ կտիրանա տիտղոսների եւ այլ հաջողությունների։ Եկեք Հիսուսի պատասխանը լսենք, աղվեսները որջեր ունեն, թրջունները բույներ ունեն, բայց մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի։ Հիսուսի պատասխանը ինչպես միշտ դիպուկ է, տեղին է։ Հիսուս սրտագետ է, գիտի մարդկանց խորհուրդները։ Հիսուս գիտի ինչ է տվյալ մարդու կարիքը, խոհերն ու պատկերացումները, ինչ թաքնված իղձեր ու ցանկություններ կան նրա մեջ։ Եվ Տերն ասում է. աղվեսները որջեր ունեն եւ երկնքի թրջունները բույներ, բայց մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի։ Դպիր մարդ էր, պետք է որ հասկանար, թե Հիսուս ինչ է ակնարկում, ինչ է ուզում ասել։ Ինքը լինելով մարդու որդին, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, Աստծո որդին, ով դարձավ մարդու որդին, ով միակ կատարյալ մարդն էր երկրի վրա, նա չէր ապրում իր հարմարավետության ու վայելքի համար, այլ առաքելության, այսինքն իրեն հանձնված գործը կատարելու համար։ Այստեղ կարևոր է գործը, առաքելությունը, քան թե հարմարավետությունը, կարիերան եւ այլ բաներ։ Այս պատասխանի մեջ մենք մի կողմից կարող ենք հասկանալ, որ դպիրը այլ պատկերացումներ ուներ Հիսուսին հետևելու մասին, իսկ մյուս կողմից կարող ենք հասկանալ այն հստակ պատասխանը, որը վերաբերվում է աշակերտ լինելու պայմանին։ Հիսուս առաջարկում է իրեն հետևելու պայմաններից մեկը։ Մենք արձանագրություն չունենք այն մասին, այդ դպիրը այո ասեց, մնաց, հետևեց, ոչ էլ արձանագրություն ունենք հակառակի մասին։ Սակայն կարող ենք մեզ համար յուրահասնել այս կարևոր դասը, որ կարևոր է անդառնալի որոշում ընդունել, հետևել Հիսուսին նրա գործը շարունակելու համար։ Մենք Հիսուսին հետևում ենք պարզապես նրա գործը շարունակելու համար։ Այն, որ մեր գլուխը դնելու տեղ կունենանք, թե ոչ, դա արդեն երկրորդական հարց է։ Ես որպես աշակերտ նկատում եմ Հիսուսի գործի շարունակությունը, նպաստում եմ այդ գործի շարունակությունը, ես տարված եմ Աստծո արքայության տարածմամբ, հոգիների փրկությամբ, հոգիների աճով, ես տարածում եմ հաշտության պատգամը եւ սիրո կյանքը, թե կյանքս թող դասավորեմ, հետո դրա մասին կմտածեմ։ Առաքելությունը առաջնային է։
Իսկ այժմ մենք անցնենք երկրորդ կետին։ Երկրորդ կետի պատասխանը գտնվում է 59 եւ 60 համարներում կամ խոսքերում եւ մեր երկրորդ միտքը հետեւյալն է. Հիսուսին հետևելը կամ աշակերտելը ամենակարևոր գործերից կարևոր է կամ ամենակարևոր գործը Աստծո արքայությունը քարոզելն է։ Այստեղ Հիսուսը մի ուրիշ անձի է հրավիրում ու ասում. ինձ հետևիր։ Այս մարդը առարկում է ասելով. թույլ տուր ինձ, որ նախ գնամ եւ հորս թաղեմ։ Հետաքրքիր է, ով էր այս մարդը։ Ով էր այս մարդը, որ Հիսուսին այսպիսի առարկությամբ է պատասխանում։ Միթե նա պատահական անձնավորություն էր, պատահական անցորդ չէր։ Նորից օգնության գնանք Ավետարան ըստ Մարկոսի, դարձյալ 8-րդ գլուխ, եւ այնտեղ 21 համարում գրված է. եւ նրա աշակերտներից մեկ ուրիշը, այսինքն Հիսուսի աշակերտներից մեկ ուրիշը նրան ասաց. Տեր, թույլ տուր ինձ, որ նախ գնամ իմ հորը թաղեմ։ Ուրեմն, ստացվում է այնպես, որ որոշ շրջանում նա արդեն հետևում էր Հիսուսին, արդեն նա Հիսուսի աշակերտ էր։ Եվ Տերն ասում է. ինձ հետևիր։ Այսինքն, սա մի աշակերտ էր, բայց չէր գոհացրել Տեր Հիսուսին։ Տերը նրան դարձյալ ասում է. ինձ հետևիր։ Միթե նրա հայրը մահամերձ էր։ Բոլորովին ոչ։ Նրա հայրը ողջ էր։ Եթե մահամերձ լիներ, այդ ընթացքում կարծում ենք, որ նա այդտեղ չէր լինի։ Հավանաբար նա թաղումով եւ այլ կազմակերպչական գործերով զբաղված կլիներ։ Մանավանդ հրեաները նույն օրն էին թաղումը կատարում։ Այս աշակերտ կոչվածը հավանաբար պատճառաբանություններով եւ առարկություններով ցանկացել էր աշակերտի տպավորություն թողնել, բայց Հիսուսը ասում է նրան. հետևիր ինձ։ Եվ այս անգամ էլ ուզում է պատճառաբանել ու ասել, թե կսպասի մինչև որ իր հայրը մահանա, թաղումը կկանի, այդ հարցերը, գործերը, նախ այդ հարցերը կլուծի, որից հետո կգա ու կհետևի Հիսուսին։ Նա ուզում է ասել ոչ թե հիմա, այլ բաներից հետո։ Հիսուսին չի բավարարում այսպիսի կիսատ պրատ աշակերտի առարկությունը։ Մենք չենք կարող Հիսուսին Տեր դավանել, ձևացնել, ցույց տալ, թե հետևում աշակերտում ենք ու դրան միևնույն ժամանակ ասել նախ գնամ, այսինչ, այնինչ բաներն անեմ։ Եթե մենք Հիսուսին ասում ենք Տեր, ինչպես դրանից հետո կարող ենք ասել, որ նախ Հիսուսից առաջ բաներ մենք ունենք։ Հիսուսը պատասխանում է. թող մեռելները թաղեն իրենց մեռելներին, իսկ դու գնա եւ Աստծո թագավորությունը քարոզիր։ Պարզ է, որ այստեղ փոխաբերական իմաստ կա, փոխաբերական մտքի ենք հանդիպում։ Մեռելը չի կարող մեռել թաղել, բայց ինչպես ասում են, հոգևորապես մեռածները կարող են մեռելներ, ֆիզիկական մեռելներ թաղել։ Ովքեր են այդ հոգևոր մեռելները։ Մարդիկ, ովքեր դեռ չեն դարձել Հիսուս Քրիստոսին, ցավալի է։ Եվ Ավետարանը նրանց համար ասում է, որ նրանք հոգևորապես մեռածներ են։ Նրանք կարող են մեռելներ թաղել, բայց նրանք
հոգևորապես մեռածները չեն կարող ավետարանը քարոզել։ Այս աշակերտին ուղված կոչը այս էր. դու գնա անհետաձգելի գործը արա, քարոզիր Աստծո թագավորությունը, որը չեն կարող անել մյուսները, հոգևորապես մեռածները։ Քրիստոսի սիրելի աշակերտներ, մեր կարևոր գործը առաքելությունը Աստծո թագավորության քարոզությունն է, որը անհետաձգելի է եւ ամենակարևորն է, ամենակարևոր գործերից։ Իսկ հիմա անցնենք երրորդ կետին։ Երրորդ կետի պատասխանը միտքը գրված է 60 եւ 62 համարներում։ Լիովին համոզված ու առանց կողմնակի կարծիքների պետք է անցնել աշակերտության գործին։ Մեկ ուրիշին էլ ասաց, Տեր քո ետևից կգամ միայն թե թույլ տուր ինձ, որ գնամ եւ իմ ընտանիքին հրաժեշտ տամ։ Հիսուսն էլ նրան ասաց. ոչ մեկը, որի ձեռքը մաճի վրա դնելուց հետո ետ կնայի, Աստծո արքայությանը հարմար չի։ Այս երրորդ աշակերտը նման էր առաջին աշակերտին։ Նման էր նրանով, որ ինքն էլ եկավ իր փափագը, իր ցանկությունը հայտնեց, որ ուզում է հետևել Հիսուսին։ Եվ այս երրորդ աշակերտն էլ նման է նաև երկրորդին։ Եթե առաջինին նման էր իր ցանկությամբ, որ ինքը դիմեց, ապա երկրորդին նման էր հետևյալով, որ իրար հակասող խոսքեր ասաց։ Ինչպես նախորդը, որ ասեց նախ կգամ, թույլ տուր ինձ նախ գնամ հորս թաղեմ։ Սա էլ ասում է Տեր կգամ, բայց նախ ինձ թույլ տուր ժամանակ տուր, որ գնամ ընտանիքիս հրաժեշտ տամ։ Հիսուսը ասաց. նա, որ իր ձեռքը մաճի վրա է դնում, չպետք է ետնայի։ Հակառակ դեպքում այդպիսի մարդը հարմար չէ Աստծո թագավորության համար։ Ինչ է մաճը։ Մաճը գյուղատնտեսական վարանող գործիք է։ Մաճի հումանիշներն են, բառանը մեզ հուշում է գութանը, արորը։ Այն ժամանակ գյուղացին մեկ ձեռքով բռնում էր մաճից եւ մյուս ձեռքում պահում էր խթանը, որով խթանում էր վար անող անասունին։ Եթե գյուղացին ձեռքը արդեն դրել էր մաճին, գործը սկսվել էր, պետք է հասցներ ավարտին։ Այլևս ետ նայել չկար։ Այլևս ետ նայել, ինչ-որ մի բան ճշտել, ինչ-որ մի բանի հետ համեմատել կարիք չկար, պետք չէր։ Ամեն բան առջևում էր, պետք է առջև նայեր եւ իր գործը հասցներ ավարտին։ Հիսուս Քրիստոսին հետևող մարդիկ չեն կարող լինել այնպիսիները, ովքեր լցված են հակասական իրարամերժ զգացումներով կամ երազելու զգացմունքայնությամբ։ Ընտանիքի եւ մեր բարեկամների նկատառումներից ոչ մեկը, թեև իրենք իրենցով օրինական են, իրավունք չունեն կաշկանդելու կամ շեղելու վերջնականապես եւ ամբողջապես Տիրոջը ընծայվելուց։ Մենք Պողոս առաքյալից ունենք հետևյալ օրինակը։ Նա Գաղատացիների նամակի առաջի գլխի 16 համարում գրում է, որ Աստծուց ստացավ կոչ։ Աստված նրան տվեց առաքելություն, նրան կանչեց, որպեսզի հեթանոսների մեջ տարածի ավետարանը,
կամ հեթանոսների մեջ քարոզի Հիսուսի մասին։ Նա պիտի հետևեր Հիսուսին հեթանոսների մեջ ավետարանը տարածելով։ Առաքյալը վկայում է հետևյալի մասին. երբ նա ստացավ այս հրավերը, այս կոչը, նա մարմնի ու արյան հետ խորհրդի չնստեց, խորհուրդ չարեց, անեմ, թե չանեմ, հնազանդվեմ, թե ոչ, նա ոչ մի մարդուց կարծիք չհարցրեց, ոչ էլ Երուսաղեմ գնաց, առաքյալներից խորհուրդ հարցնի, քարոզի հեթանոսներին Քրիստոսի ավետարանը, թե ոչ, այլ անմիջականորեն անվարան անցավ ծառայության։ Միտքը հետևյալն է, աշակերտությունը այնպիսին է, աշակերտության պայմանը այնպիսին է, որ պետք չէ ոչ մեկից խորհուրդ հարցնել, այլ պարզապես պետք է այո ասենք ու անմիջապես անցնենք գործի։ Թույլ տվեք մի ճշտում անել այստեղ, ասում է Աստծո արքայությանը հարմար չէ, այս արտահայտությունը ինչին է վերաբերվում, այս արտահայտությունը չի վերաբերվում փրկությանը, թագավորության մտնելու մասին չի, քանի որ մենք Աստծո արքայություն, թագավորություն մտնում ենք Հիսուսի միջոցով և Հիսուսի կատարած գործով։ Խոսքը արքայության մեջ մտնելուց հետո ծառայության մասին է, այսինքն արքայության մեջ ծառայության համար հարմար անձնավորություն ու մարդ չէ։ Այսպիսով վերջացնելով ուզում ենք ասել, որ այս հատվածի մեջ, այս հատվածի մարդկանց օրինակներով Աստված ցույց է տալիս մեզ 3 էական պայմաններ աշակերտության ճանապարհին։ Առաջինը՝ առաքելությունը վերդասել նյութական հարմարավետությունից։ Երկրորդը՝ Աստծո արքայության քարոզությունը վեր է ամեն աշխատանքից ու զբաղմունքից։ Եվ երրորդը՝ Քրիստոսի կարծիքն ու կոչը վեր է ընտանիքի և ընկերների կամ բարեկամների կարծիքներից։ Քրիստոս պետք է մեր սրտերում թագավորի առանց որևիցե մրցակցի։ Եթե Քրիստոսն է թագավորը, ապա մեր սրտում այլևս ուրիշ մրցակից չկա նրա համար։ Սիրո ու կապվածության մնացած բոլոր տեսակները պետք է լինեն երկրորդական։ Տերը թող օրհնի մեզ։ Դարձյալ կրկնում ենք հետևյալ խոսքը. հետևենք Հիսուսին, ու մարդիկ էլ կհետևեն մեզ։ Տերը օրհնի, մնա խաղաղության մեջ, բարի գիշեր։